Zaman zaman ya sıçırken puan kartın elinde. Դուք եք տարածողներ, ասողներ, ուրիշ ով է տարածում, ձեզ արիս մեզ։ Ինչ չէ որ պատրաստում եք առաջադրվել։ Առաջը անորոշ է։ Պարոն Խաչատրյան, ինչպես եք վերաբերվում Կարեն Կարապետյանի ՀՀԿ-ական դառնալուն։ Սպասում եք, որ կդառնա կուսակցական։ Այսքան չենք սպասում, այդ նույն թիմի անդամը Կարեն Կարապետյանը դառնա դրամատիկ պատմական։ Իհարկե ուրախ եմ։ Իսկ պատահիակ արդյոք։ Նորմալ, նորմալ։ Իսկ նոր մարդկանց աշխատանքը։ Նորմալ, շատ նորմալ։ Համաշխարհային կա։ Նորմալ։ Նորմալ հարաբերություններ, նորմալ աշխատում է, իրավիճակին տեղյա կա։ Այս տարիների ընթացքում մարզի բոլոր հարաստա ժողովրդների ծանոթ է, ժողովրդի մեծամասնության հետ շփում ունի։ Բայց ասում են, որ ինքն է հարաստացել այս ընթացքում ինչով եք դուք զբաղվում։ Այո։ Ես ցանոթ մարդը տենում շերում։ Այո։ Բարո Խաչատրյան, լավ, ինչպես եք պատկերացնում ձեզ։ Ես գիտեմ, որ ծրագրողներին ամեն ինչ հետաքրքիր, բայց ո՞ բոլոր բանը չօգտվեց։ Բարո Խաչատրյան, կասեք ձեր կարիերան ինչպես եք պատկերացնում, այս համագումարից հետո ինչ-որ բան կորոշի ձեր մասով։ Ժողովուրդ ջան, կարիերան նորմալ է, ես իմ աշխատանքները ունեմ, բոլորը ես սպասելիքներ չունեմ, կարող եք Մտադրեք նորից գործադիր կազմ վերադառնալ պաշտոն զբաղեցնել։ Եթե իշխանությունը ցանկանա, իհարկե, եթե որոշվի դա հետ։ Նեղացվածություն չունեք իշխան։ Ինչի՞ս նեղանամ, ես իմ երկրից չունեմ։ Մեկ բան բանալիս ունիք, ազատվում են Բարո Խաչատրյան, ամեն դեպքում երեկվա միջատեկպետ կապված ձեր որդին երեկ եղել է տղայի հետ։ Ես վստահեցնում եմ, որ նման բան չկա։ Բայց իրար հետ եղել են օջախում։ Շատ մտերիմ ընկերներ են, արդեն մի քանի տարիներ շատ մտերիմ հարաբերությունա, որովհետև երևի բոլորը գիտեք, ուրեմն Կովալ Շալգազյանի հետ մենք որպես վարպետներ լուրջ ընկերություն ունենք մինչև այսօր, մեր երեխեք իրար հետ ընկերություն են անում, ժողովուրդ ջան, նման բան չկա, վստահեցնում եմ, որ չկա։ Բայց իրար հետ են եղել երեք։ Դե դա ցեզարից է գալիս, այլ ուրիշի ցույց ցես հարցնել եք։ Լավ, պարոն Խաչատրյան, մի բաժ չենք, իրար հետ են եղել ամեն դեպքում երեք այդ միջադեպի օրը։ Այդ բան իրար չեն եղել։ Բայց ընդհանուր այդ օրը։ Պարոն Խաչատրյան, օրերը Սիլվա Համբարձումյանը հայտարարեց, որ բիզնեսը իր խլել եք ձեռքից։ Եվ ասում եք, որ պիտի վերադարձ, ասում եք, որ պիտի վերադարձնի գումարը այդպես։ Դատարանը դիմելու։ Ինչո՞վ կպայմանեն։ Պետք է վախտին դիմել, հիմա դիմում արդեն, շուտ պետք է դիմել։ Նա ձեզանից ինչ-որ վախենում է, իսկ ինչո՞վ եք դա պայմանավորում։ Նա վախեցողը չի, նա վախեցող դիպչի։